Ուրեմն, սիրելիներս, գործերս ավարտեցի, բայց բիսկվիտս դեռ ոնց որ թելը շատ ունի։ Մի հատ պետքա այսպես վատ բան անեմ, որը ես հաճախ չեմ անում։ Այստեղ ունեմ Pepsi, շատ սառը, ու որոշեցի Pepsi-ով վայելեմ։ Ինձ դուր է գալիս միայն այս պահը, այս պահը, որ բացում ես, ու վերջ, ես հիմա կարող եմ մի երկու կումք խմեմ, ու իդեպ ասեմ այս ծողիկների մասին, որ մոխիտոն էի պատրաստում գնել էի, հրաշալի է ուղղակի, այնքան հաճույքով ես խմում, ինքը այս սառնությունից, սառը կոֆեի կամ կոկտեյլների համար ինքը սառում է այս ծողիկ ամբողջովին, ու այնքան հաճույքով ես խմում, ու հիմա ես պետք է այս գիշերով, որը ես չեմ անում, իսկ ես ցերեկով կոլա Pepsi չեմ խմում, ուր մնաց գիշերով, ամենայն դեպս պետք է մի քիչ խմեմ, սիրտս ուզել է։ Կարծում եմ վաստակել եմ գիշերվա կեսին, այսքան բան եմ սարքում, ամենայն դեպս, լավ, արդարացումների հետևից չընկնենք, նստեմ խմեմ մի փոքր, մեկնաբանություններին պատասխանեմ, ձեր շատ հաճելի, մինչև բիսկվիտս թխվի։ Էսի մենք գիշերվա հազարին, մտածեցի այսպես խոսում եմ, չնայած կես գիշեր է, այնպես է, որ լողացը դուրս եմ եկել, մազերս էլ ոչ մի բան չեմ արել, այսպես, Զոյկան, բացեցի սոկս, բայց ես չեմ խմել, հլը ինքն է մենակ խմել, ասմա դու սյոք չես խմում։ Ու քանի դեռ մեր բիսկվիտը դեռ ջեռոցում է, ես ստիպված պետք է այսպես թե այնպես սպասեմ, այսինքն կարող է ես ամանները լվանալ, մինչև պատրաստես, ասես դա մի 5 րոպեի հարց է, համենայն դեպս ուրիշ գործ չունեմ անելու, ես հիմա նախա պատրաստեմ առավոտյան նախաճաշի այս միջուկը, քանի որ ուզում եմ պատրաստել այն համեղ խաչապուրիները, ոչ ջեռոցում էլ թավայի մեջ, որի բաղադրատոմսը իմ ալիքում էլ կա, քույրիկիս ալիքում էլ կա, որը պատրաստել էր իմ բաղադրատոմսով, ես ունեմ այստեղ այսպես այս ամեն բաներից մի քիչ մի քիչ, ուզում եմ բոլորը վերջացնել, կլռես մի փոքրի աղջիկ, տեսեք, սա պիցայի պանիրա, հա, ասեմ դու կրեսես, այստեղ մացարելա ունեմ, այստեղ էլ այս տիպի մացարելա ունեմ, այստեղ սերուցքային պանիր, կատնաշորը ոնց որ թե վերջացել էր, իմ կարծիքով ունեի, կամ հեսա մի հատ էլ կփնտրեմ սառնարանում, հետևներում հիշում եմ, որ ունեի, շատ էի առել, և մեզ հարկավոր է կանաչ սող, բայց եթե կատնաշորն էլ վերջացասինի, ինչև է այսքանն էլ մեզ լրիվ բավարար է, որ ստանանք շատ համեղ խաչապուրի միջուկ, դե ինչ պատրաստենք միջուկը։ Ահա, սիրելիներս, ես չեմ սխալվում, ունենք մեկ տուփ կատնաշոր, որովհետև ինչ է, բայց կատնամթերքը, պանրի տեսակները միշտ ունեմ, տարբեր տեսակները շատ ենք սիրում, պանրակեր ենք կարելի ասել, հա, մոռացա նշել, ես այս երկու կտորել, կտորել չորը սպիտակը, այսինքն հունական ֆետա պանիրը ավելացրեցի և կավելացնեմ կատնաշոր, քանի որ ես պատրաստելու եմ կես չափաբաժին, այսինքն երկու հատ որ լինի, ուղղակի նախաճաշի համար, որ ինքը շատ կալորիական է, երեխաները շատ են սիրում, որ շատ լինի, շատ կուտեն, իսկ ես չեմ ուզում իրենք ոչ առողջ սնվեն, մի րոպե, հիմա լցնում ենք կատնաշորի կեսը և կկտրատեմ կանաչ սոխը, ահա, դու լցրու, սոխը լցրու մեջը, ես միայն կանաչ հատվածները լցրեցի, սրանք չկտրատեցի, գիտեք արդեն, որ եփած սոխի խնդիր ունենք, այս կա սպիտակ հատվածները, հիմա ես մի փոքր սև պղպեղ կանեմ, դու լցրու իմ աղջիկ, իմ օգնական աղջիկ, ահա, ու քանի որ, հա, հետո կլվացվենք, ու քանի որ մի փոքր սամիտ կար, հետը կպելա մատերին, ու քանի որ մեր մոտ թե այս կատնաշորը, թե մացարելան անալիա, ես մի փոքր էլ աղկանեմ, ահա, հետո համը կտեսնեմ նորից, բայց իմ կարծիքով հերիք է, հիմա պետքա շատ լավ խառնեմ, շատ լավ, որպիսի ստանանք ամբողջովին համասեր զանգված, ուրեմն տեսեք, գրեթե պագրեթե չէ, արդեն պատրաստել, լավ խառնել եմ, դու ես ուզում խառնես խառնի, հիմա ես ես կպակեմ ու կդնեմ սառնարան, մինչև առավոտ, եթե իմ խմորը լիներ, ես պետքա սոդայով պատրաստեմ խմորը, եթե լիներ դրոժային խմոր, այդ խմորն էլ հիմա կսարքեի կդնեի սառնարան, քանի որ դրոժային թթխմորային խմորները գիտեք, որ սառնարանում հասունանալուց էլ ավելի թեթև և էլ ավելի առողջարար են դառնում, սակայն քանի որ մեր խմորը սոդայով է ու շատ արագ է լինում, կպատրաստեմ առավոտյան դա էլ։ Ուրեմն խմորի համար մեզ հարկավոր է 200 գրամ գոլ, մի քիչ գոլացրած մածուն կամ կեֆիր, մեկ թեյ գդալ աղ,
մեկ թեյի գդալ սոդա, իսկ մոտ 200 գրամ էր մածունը, դրան կգնա երևի կես կիլոգրամ ալյուր, իսկ կես կիլոգրամ ալյուրին ես ավելացնում եմ մեկ թեյի գդալ աղ և մեկ ձու, այս ամենը խառնում ենք և ավելացնում ենք այնքան ալյուր, որ ստացվի ձեռքերին չկպչող խմոր։ Այսպես լավ հունցենք, ահա այսպես տեղափոխեցի տախտակի վրա, որպեսի ավելի լավ հունցեն, հունցում ենք այսպիսի փափուկ խմոր, կթողնենք, որ հանգստանա, միջ այդ կարող եք դուք պատրաստել ձեր միջուկը, բայց քանի որ ես գիշերը այն բիսկվիտին սպասելուց արդեն իսկ միջուկը պատրաստել եմ, դրա համար ինձ մոտ պատրաստ է, կթողնեմ մի փոքր կհանգստանա խմորս և կթխեմ։ Ուրեմն ի սկզբանե ես որոշել էի, որ երկուսը պատրաստեի, դրա համար գնդերն էլ երկուսն էի արել, երկու մեծը, բայց հետո որոշեցի պատրաստեմ այսպես 3 փոքրոտը միջին չափի, այսպես կանեմ, 3 հատ թող ստացվի, գնդերն էլ այս միջուկն էլ կգիսեմ, 3 հատ կդարձնեմ, հիմա մի հատ առանց շատ տանջելու գնդենք, ահա այսպես, տեսեք, հիմա կբացեմ, ինչքան հնարավոր է բարակոտ բացենք, ահա, չոն գնես, այլ, հիմա, մի փոքր սրանից վերսեմ, այսպես, կնդիկը կիսեցի, դնեմ մեջ տեղում, բոլոր կողմերից, եզրերից, սիրուն վրա բերենք ենպես, որ ինքը այս մասը շատ հաստ խմոր չստացվի, բարակոտ վրա բերենք, ու այս ենց մեջտեղից սեղմելով տարածենք, որ ամբողջ մինչև ես եզրերը գա պանիրը։ Իսկ հետո արդեն գրտնակով։ Կարող ենք նույնիսկ ավելի բարականել, պանիրը ավելի շատ դնել։ Հավայի չապը ես քանը են, որը որ դրել եմ տականալու, պետք է թխենք 4 տապակի մեջ, նախապես լավ տակացրած 4 տապակի մեջ, բայց ոչ շատ ուժեղ կրակով, ահա եսպես մեկն արդեն այստեղա, 3-ն էլ կանեմ ու հետո մի անգամից կսկսեմ թխելը, այս էլ այսպես, նորիս նույն կերպ, կհավաքենք իրար վրա, և կբացենք, կգրտնակենք, այսպես լավ տակացել է արդեն, մեզ մնում է միայն, տեսնեմ մի ձեռով հոնց եմ անելու, տեղափոխենք, հաստացվեց, ախ, տեղափոխենք և երկու կողմից գեղեցիկ թխենք։ Միան տեսեք ես վերջինը ինչ առած ստացվեց, որոշեցի մի փոքր էլ պան, ես էրուցքային պան իրավելացրեցի,
քանի որ սրան ավելի քիչ էր մնացել։ Հիմա մնում է շատ լավ փակենք, որովհետև սերուցքային պանիրը հալվում է ու դուրս, որպեսի դուրս չգա մեջից։ Քա շատ լավ փակենք եւ շատ զգուշությամբ տարածենք այս ամենա պանր առատնա լինելու ու ամենա համողը, համեղը։ Այս հաստությունը պանրից է, ինքը մեջը բարակ է, խմորը բարակ է։ Այսպես շրջեցի, այս կողմում լավ կարագ կանեմ, որպիսի հետո այն մյուս կողմով շրջեմ ափսեի վրա, այն մյուս կողմն էլ կարագ անենք, այնպես որ ամանի թավայի ներքևը չծորա իհարկե։ Այսպես առատ կարագ ենք կանում։ Ահա տեսեք ինչ գեղեցկություն ենք ստացել։ Այս երկուսը մի քիչ նորմալ, այս մեկը ինքը շատ է պանիրը մեջ է, վերջինն է։ Ստեղ էլ Զոյկան պոկել էր, ինքը մի փոքր դուրս տվեց, բայց ես առանձին եմ դրել, որովհետև Անգելինան արդեն սրան է սպասում։ Հիմա մի հատ կտրենք, մեջն էլ ձեզ ցույց տամ։ Ահա այսպես ցույց տամ, տեսեք ինչքան շատ է մեջը։ Ես էս էս տանկ անգելը գնա, մենք էս մյուսները կտրտանք։ Ահա էս էլ մի քիչ քիչ պճած, էլի քիչ չի, շատ լավն է։ Ահա էսպես անգել համովա։ Ահա հիմա երեխաները կփորձեն, չնայած առաջի անգամ չի որ ուտում են, կարծում եմ որ կհավանեն։ Համովա բալես։ Դե Անուշ լինի, լավ, մենք գնանք վայելենք, դուք էլ պատրաստեք եւ վայելեք։